Երևանը վականում մշակույթի կրթության եւ սոցիալական հարցի անձնաժողովի նախագահի պաշտոնի թեկնածու առաջադրելու իրավունքը կրկին տրվում է ինքնավար խմբակցությանը եւ այդ նպատակով ձայնը տրվում է Սվեդ Երամջանին, համեցի պարոն Երամջան։ Շատ անկեղծ կլինեմ, շատ ուզիչ պահ է ներկայանալ Երևան քաղաքի տեղական ինքնակառավարման մարմնի ավագանի անդամ որպես և նաև հավակնել և ստանձնել այդպիսի կարևոր հանձնաժողովի նախագահությունը համակարգման և օպերատիվ աշխատանքի գործառույթը, ինչպիսին է մշակույթի սոցիալական հարցերի կրթության, զբոսաշրջության, ընտանիքի մայրության և այդ բազմաթիվ շատ կարևոր ոլորտների հանձնաժողովը համակարգել։ Մասնագիտությամբ ընդունվել եմ Երևանում 1980 թվականին, ինչպես բոլոր քաղաքացիները կամ նրանց վերագշիր մեծամասնությունը ավարտել եմ հանրակրթական դպրոց 198-196, այնուհետև Երևանի պետական համալսարանի սոցիոլոգիայի բակալավրի կրթություն եմ ստացել, տեղափոխվել եմ նույն համալսարանի ազգագրության բաժնի մագիստրատուրայի կրթություն, անցել եմ աշխատանքի Առաքելություն Հայաստան հասարակական կազմակերպությունում որպես ծրագրերի, սոցիալական ծրագրերի գնահատման և մոնիտորինգի մասնագետ, զուգահեռությամբ աշխատել եմ հնագիտության և ազգագրությունների ազգային ակադեմիայի հնագիտության և ազգագրության ինստիտուտում։ Տարիների ընթացքում իրականացրել եմ բազմաթիվ ազգաբանական, սոցիալական, սոցիալ մշակութային մարդաբանական հետազոտություններ և ժամանակի ընթացքում նաև կրթությունս շարունակել եմ Թբիլիսի պետական համալսարանի մարդաբանության դոկտորանտուրայում և մի քանի տարի առաջ ավարտել եմ։ Մասնագիտության բերումով շատ շփվել եմ մոտիկից, ծանոթացել եմ, վերլուծել եմ, պատճառահետևանքային կապերն եմ հասկացել մեր հասարակության շատ տարբեր ոլորտների խնդիրների և ժամանակի ընթացքում որպես զուտ գիտնականի գործառույթից նաև փորձել եմ հասկանալ, թե ինչ կարելի անել, որ այդ խնդիրները լուծվեն, մեղմանան և ինչ-որ իմաստով կարգավորվեն։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այսօր ներկայացնում եմ իմ քայլ կուսակցությունների դաշ, հեղափոխական դաշենքի անկուսակցական հատվածը և հույս ունեմ իմ գիտական, մասնագիտական, կազմակերպչական և հասարակագիտական գիտելիքները զուգորդել քաղաքացիական բարձր գիտակցությամբ և մեր հանձնաժողովի աշխատանքով իհարկե օգնել քաղաքապետին, բայց այդ օգնությունը իրականացնել նաև հենց ավականու բուն գործառույթի միջոցով վերահսկողության և խնդիրների քննարկման և բազմակարգության միջավայրը ապահովելով։ Շնորհակալություն ինձ լսելու համար։ Վերաբերություն, ով է կողմ, շնորհակալություն, դեմ, ձեռը տալ, 59 կողմ, որոշումը ընդունված է, շնորհավորում եմ։